կան խոսքը մեծ ու վերջով դիմել եմ, նորից եմ ասում, շնորհակալություն եմ հայ ժողովրդին, բոլորիս, ձեզ, ձեր եղբայրներին, ով որ այսօր պետական սահմանի վրա կանգնածավ, բոլոր զինծառայողներին, նախարարին, գերագույն հրամանատարին, բոլորին, առաջինը խաղաղություն, առողջություն եւ երջանկություն։ Պարոն Միքայելյան, հունվար ամիսը բավականին լարված ամիս էր, Ադրբեջանը անընդհատ դիվերսիոն հարձակումներ էր իրականացրել եւ այլն։ Ձեր մտադրությունը փոխել եք, թե դա ոչ թե Բաքու գրավելու։ Ես ոչ թե մտադիր եմ, այլ իրանք են դրդն դրան, բայց եւ Բաքու գրավելու մասին չեն խոսած, ասել են գործում ենք։ Մեջից բարերս քեզ արման մի խոսա։ Բայց դա ինչով է պայմանված էս իրանք ագրեսիվ էս հերթական։ Շատ վատա որ էլի նորից նույն բանը նույն ձևի հարցը մեջից վերամշակեք այդ հարցը նոր տվեք։ Հազար անգամ տվել եք, ուրեմն սա 600 տարուց ավելի է մուսուլմանները մեզի միշտ ճնշել են տարբեր առիթներով, ցեղասպանություն են արել։ Դա 89 թվից այդ պատերազմը սկսեց, դուք նոր եք հիշում, նոր եք ասում։ Գոնե հարցրեք այս քանի օրվա կամ այս այտենց հարցերը տվեք, թե չէ ցեզի ոնց հարմար է բախտի խոսում, միջի լրագրողական էլ լինես կոնկրետացած խոսած եք։ Դա օգոստոսից հետո հունվարին էլի սկսեց։ Հունվարին այո, միջի լարվերա սահմանի վրա այն էլ արտարոցուց է, մի բան չկա այդ գործողությունը։ Մի հազար անգամ ավելի արտարոց վիճակներ էլի անցերա։ Մեր բախտը մեր հետ է, ինչ թվում է բաներ են արել, պատասխաններ ստացել են, լրեր են, նորից կանեն, նորից կստանան։ Ասում է ականանետ են օգտագործում արդեն, դա արդեն կիսապատերազմական վիճակի մասին չի հուշում։ Ականանետ, եկա ավելի մեծ ռակետներ են օգտագործել։ Պամնետա որ միակ ականանետն մասին գիտեք զենքի տեսակետից։ Ավելի կրոպնի զենքեր ունեն, պետք է օգտագործել են։ Ես որ դա կապ չունի, պատերազմը գրակում են, ամեն ինչը օգտագործում են։ Հանգրիգնան, իսկ միջազգային կառույցների լռությունը ստեղծված վիճակում։ Դե միջազգային կառույցները դա չեք տենում, ամեն ինչ անում են, որ խաղաղությունը պաշտպանեն, բայց դե մանավանդ ուրեմն խնդիրն ինչու՞մն է, 15 թվականը 2000, քանի որ ցեղասպանության 100-ամյակն է, աշխատում են այս մեր պահանջատիրությունը խառնել, խաղավաղել, մեջից լարվածությունն ավելի շատացրել են։ Իսկ եթե պատերազմ անեն, երբ էլ ուզում են անեն, 24 ժամ, իրանց խնդիրն ասա։ Մենք չենք անում պատերազմ, մենք սպասում ենք, եթե իրանք անեն, նոր մենք մեր գործողությունը։ Սերժ Սարգսյանն ասաց նախահարցակ պիտի լինեն։ Եթե իրանք անեն, այո, նախահարցակ, եթե հարցակվի մեր վրա, միքի իրավեր եմ դարձակվում, նախահարցակ է սա։ Չի ասում, հա՞։ Նախահարցակը առաջինը հարցակվել է, չի՞, պարոն Գրիգորյան։ Հակահարցակում է, նախահարցակը դի գա, նախահարցակ, ինքը հարցակում, մենք էլ իրավեր ենք հարցակում։ Չէ, դա եղավ նախահարցակ։ Այո, որ միջով իրենք հարցակում, նախահարցակ չեն գան, ասում եթե իրանք հարցակում, մենք նախահարցակ կանենք, մենք էլ հարցակվենք։ Դա նշանակում է պատերազմ, 5 մատ, այս մի մատ ուղղության ինքնանը մենք էլ սողության կանենք, սա նախահարցակ։ Հասկացա՞ք, ես զիվորական տերմիներ քեզից լավ գիտեմ։ Հասկա, դա մեր մտածած նախահարցակը չի, պարոն Գրիգորյան, բայց եթե ծառայես ներդակայության տակ ես եկել։ Պարոն գեներալ, ինձ այս է սովորի, եթե մենք ազատամարտիկներ ինձ անված Ադրբեջանից շատ վատա որ նորից իման, ուզում եմ որ հայերին բնաջին են, մուսուլման աշխարհը ուզում հայ ժողովուրդ չլի։ Բայց ինչի՞ պատրաստվում։ Պարոն գեներալ, ազատամարտիկները զանգված էլի, նեղացած է, նեղվածա, բայց այս ի՞նչ է կարծում, շանից հնարավոր է օգտվել թշնամին եւ այդ ավելի նախահարցը։ Թշնամին ամեն ինչի ծավալում, այդ քո ոչ ճիշտ տալուց հարցերից, որ ինձ ուզում եք ստիպեք, ես մի վատ բան ասեմ։ Վատ բան չի հարցը։ Չէ, բայց էլի անց այդ երբ որ դուք ազատամարտիկին բերում եք դաշտ քաղաքական ժողովի մեջ, ուրեմն դիտ դուք ասում եք Շտամույան։ Այո, չեք վերում ազատամարտիկին։ Ազատամարտիկները հարցեր ունեն, ուրեմն բարձրացնեք, դուք բարձրացնեք այս հարցերի լուծումներ ստանա։ Ասում եք, չի կարելի սա վերլուծել, ոչ որ ասենք, մի հատ հիվանդ աղբեր կամ քուր ունես, սա որ նելես գորած ասես հիվանդ, դա կամ միտեղը ցավ, կամ գլուխն է, կամ աչքը, չի կարելի, չէ՞։ Պարոն Գրիգորյան, հարցեր կա, այո, իրոք ես երբում լիքը խնդիրներ ազատամարտիկների, քիմիային ազատամարտիկների։ Շատ-շատ ժողովուրդը այսօր որոշ խնդիրներ ունեն, պետք է լուծվի, պետք է արվի։ Հենց ազատամարտիկին ժողովրդից մի բաժանեք։ Պարոն գեներալ, լսի, այդ ազատամարտիկը ժողովրդից դուրս է եկել իշխանության դեմ, ազատամարտիկը դրանում ա խնդիրը։ Ոչ մեկն էլ, ոչ մեկի դեմ դու չես, իշխանությունը ժողովրդից սեփականությունն է։ Ինքը այդպես բաներ մի խոսած է։ Պարոն գեներալ, այսօր դուք եք եկել ազատամարտիկ ու քաղաքականության մեջ եք պատգամավոր եք։ Պատգամավոր եք, բայց քաղաքականությունն ուրիշ է, պատգամավորությունն ուրիշ է։ Ես այսօր պատգամավոր եմ, պատգամավոր եմ իմ ընկերների, ազատամարտիկների, երկրապաների, երիտասարդների, պատանիների հարցերը դեռ բարձրացնելու համար։ Ու շատ-շատ հարցեր, եթե դուք որևէ մի բանից հասկանում եք, նայեք իմ աշխատանքի ինչքանա ինչ գործնություն եմ ծավալել ու ինչ աշխատանքներ, օրենքներ եւ այլ ու այդ օրենքները ոնց եմ գործի տնում։
Եթե ուզում եք իմանալ, մեջի շխորի զուր նայեք, ամեն ինչ կտենաք։ Բան Քարաչյանը ձեզ դիպչեք։ Այդպես բան աշխարհի տակը չկա, սիրով։ Որտեղ ազատ երկիր է, դու այդ մի բանը սիրում ես, այն մեկը չի սիրում։ Դու մեկին սիրում ես, մի մեկը չես սիրում։ Եթե ոնց դրան։ Որտեղ որդի կա, որ չի ծառայվում։ Դու մինակ պարտությունավորի չէ, շատ մարդկա չեն ծառայել։ Պարոն Գրիգորյան, որ պետք է ապայման բոլորը ծառայեն։ Ինչու՞ դրանից ավելի բարձրանապարակի մարդկանացություն, այսինքն բոլորը, ոչ թե բոլորը, դա դաժե ծառայելը դա պետք է կամովին լինի։ Ոնց կարող է լինի կամովին, ոչ թե ստիպ։ Դու ի՞նչ, որ մարդը դիտակցի, որ հինք իրան պետք է պաշտպան իր քրոջը մորը, կդառնա կամովին հասկացությունը։ Պարոն Գրիգորյան, ես որ գնացել եմ, չեմ գնացել եւ այլ եւ այլ, առաջին ինձ իմ մոր իմ քրոջ իմ հարազատներին պաշտպանելու նոր բոլորիս։ Հասկացա՞ր։ Ազատամարտիկները հայտարարում են, որ իշխանությունը պետք է հեռանա, արտարեն նրանց պահանջը։ Ուրեմն այն մարդը, որ ԼՄ-ի հայտարարություններ անում փողոցա դուրս գալին, ազատամարտիկ չի։ Ազատամարտիկ այսօր սահմանի վրա նեն տղերքն են, որ զոհվել են։ Ով որ զենքը ծերը ինձ չես այդտեղ պաշտպանում, դու էլ տենց ազատ խոսում ես։ Ռազմիկ Պետրոսյանը ազատամարտիկ չէ։ Երբ որ ազատամարտիկ եղել է, իսկ եթե դուրս է գալի փողոց, ինչ որ ԼՄ-ի հակառակ բաների, ոչ, ես ես մարդկանց ազատամարտիկ չեմ ճանաչում։ Պարոն Գրիգորյան, նոր տարուց առաջ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածեց, թե մենք լրջորեն տրամադրված ենք օկուպացված տարածքները Հայաստանի հետ վերադարձնելու։ Ինչպես կարծագանքեք այդ հայտարարությանը։ Դե իրենք են այդպես հայտարարում։ Իրենք ղալլաթ են անում, որ կասեն, որ ասեն ղալլաթարազները էշեշ խոսում են։ Հայաստանը լիքը հող ունի, Հայաստանը հողն են օկուպացրել։